Այնքան բավար աշխատավարձ չենք ստանում, որ մեր գրպանում գոնը մի 2000 դրամ փող մնա աշխատավարձից հետո։ Դուք որքան եք ստանում աշխատավարձը եւ ընդքանի հոգի ձեր ընտանիքը, դուք եք պահում ընտանիքը։ Ընտանիքը 3 հոգուց ավարտած, ես հիմա առանձին եմ ապրում, ունեմ դուստը, մեկ էլ ես, ստանում եմ ես պահի դրությամբ, ես ավ, դուք տոնուկիս ա, տոնական օրերով, որ տոնը ես իմ տունը չեմ նշես, ստացել եմ 126,000 դրամ, իմ ամբողջ ամսվա աշխատավարձն ա, ես պահի դրությամբ, ես քանից ավել է չեմ ստացել։ Սա պարգևավճարով թե չէ, տոնական օրերով։ Ես էլ 4 տոն ամսվա։ 5 տոն։ 40 ժամ, ստեղ նշված է։ 40 ժամ տոն օրերին իմ տնից բացակայել եմ, մեկ էլ եմ իրանց համար աշխատել։ 40 հեկտար հող եմ եկել ճոճկանից։ Ճոճկանից ընդունել ու չբողոք ինեց բողոք։ Ես զատ կա, որ են կա տենց։ Դե սաղտալես ին ինչ անի տունը քանդի գնա, թե վրախի գնա, ավերա գիրը գրույ։ Քանդել գնա չել են էլ է, բարձա մնա չել։ Բարի, ես մի ծեխը թուզը չիրը, դուք չեք կարա կանգնեք։ Ես կան ծեխը թուզը կանգնեք։ Քանդես իմ ավերա կարինսա, իրանց վեջը չի։ Սա ծեղ չի, կիսլատա։ Այո, սա ես։ Ստեղ սա բոլոր ասպատապատոս նոմար ճանապարները։ Կանա եվ այլ Ուղան, ոչ մեկ։ Էկոլոգիական ոչ մի խնդիր էլ չի պահպանվում։ Ոչ մի, այդ է ցանած այգիա, չէ, ես թոզը նստում ես այդ բերքի վրին, ես էլ ունեմ այդ է, պեջա, բայց թե ինչ թոզը խեղտում է, չես կա։ Սանր մետաններ են։ Անեմ անում, չկա, ոչ մի բան։ Լիջ բիրը սրանգորեքը։ Հատարություն, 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 հատարություն